Հայրենական արտադրողները շարունակում են զարմացնել և հյացնել որակապես նոր տեսականիով, չզիջելով արտասահմանյան հայտնի բրենդներին։ Հայ տեքստիլագործների լավագույն ավանդույթները մեկտեղվել են նույն հարկի տակ, թելադրելով անհատականություն, ճաշակ և իհարկե որակ։ Դեկտեմբերի 13-ից 15-ը Երևան Expo ցուցահանդեսային համալիրում անցկացվեց տարվա ամենագեղեցիկ միջազգային մասնագիտացված ցուցահանդեսը՝ Expo Beauty 2014-ը։ Ցուցահանդեսի ամենամարդաշատ տաղավարը You and Me ապրանքանիշիններ։ Շուկան չի սիրում լճացում, այն անընդհատ զարգացող, շնչող ոլորտ է և առաջնորդվում է իր կանոններով։ You and Me – ապրանքանիշ, որ առավելապես ներկայանում է սպառողին նուրբ և որակական բարձր հատկանիշներով։ Յունդմի ընկերությունը հայտնի է շուկայում իր ներքնազգեստներով։ Բացի ներքնազգեստներից Յունդմին առաջարկում է նաև սպորտային հագուստ, ինչպես մանուկների, այնպես էլ տղամարդկանց և կանանց համար։ Ծածկում ենք շուկան նորածնից մինչև մեծահասակների համար, առաջարկելով լայն ապրանքատեսականի։ Այստեղ կարևոր է նշել, որ հումքը բերվում է արտասահմանից, Եվրոպայից մասնավորապես, բարձր հումքով ենք աշխատում, միանշանակ միայն բամբակ ենք օգտագործում։ Գուլպան կարող է օգնել ձեզ տարբերվել։ Արտսոքս անունն անկասկած արդեն սիրված և հայտնի է հայկական և արտասահմանյան շուկայում։ Հայտնի որակյալ, յուրավոճ գուլպեղենով առանց տարիքային սահմանափակման, նորածիններից մինչև կանացի։ Նորաձև մոտեցումներ, կրեատիվ թիմ և էապես տարբերվող գուլպաներ։ Այսպիսին է Արտսոքս գուլպաների ընտրանին։ Ավանդական գունավորումների և նախշերի փոխարեն Արտսոքսն առաջարկում է ինքնատիպություն։ Կրելով Արտսոքս ապրանքանիշի գուլպաներ, կարող եք համոզված լինել, որ ձեր գուլպաներն աննկատ չեն մնա, շնորհիվ գունեղ և ոճային լուծումների։ Արտսոքս – գուլպաներ, որոնք կընդգծեն ձեր անհատականությունը։ Աշխատում ենք հետևյալ բիզնես մոդելով, առաջարկել բարձրորակ ապրանք մատչելի գնով։ Hello, ձեզ ողջունում է տեքստիլ շարքի 3-րդ ապրանքանիշը, որն այժմ ներկայանում է իր նոր Hello Medical Elitar դասի գուլպաներով։ 2014 թվականի սկզբից գործող Hello ընկերությունն անցել է բավական երկար ճանապարհ, դառնալու սպասված բրենդ սպառողների շրջանում։ Գրեթե 3 տարի ուսումնասիրելով սպառողի պահանջներն ու շուկան, հնարավոր եղավ իրականություն դարձնել Hello բրենդի բուն գաղափարախոսությունը, լինել պահանջված սպառողի համար։ Բրենդի սիրված լինելու բանաձևը շատ պարզ է՝ նրբաճաշակություն և մատչելիություն։ Բժշկական դասի այս գուլպաները նախատեսված են ինչպես շաքարային դիաբետ ունեցողների, այնպես էլ անոթային, ալերգիկ խնդիրներ, անգամ նուրբ մաշկ ունեցող մարդկանց համար, որով էլ հավակնում են շուկայում դառնալ եզակին։ Անցնելով հատուկ տեխնոլոգիական մշակում, ապրանքանիշը սպառողների դատին է ներկայանում 3 հանրահայտ մոդելներով։ Առաջինը գործված արծաթացված թելերով, երկրորդը, որ դարձյալ արծաթացվում է դառնալով աննկարագրելի նուրբ և հաճելի գրելու տեսանկյունից, և երրորդ՝ գուլպաներ, գործված ամբողջությամբ արհեստական մանրաթելերով և նախատեսված միայն նրանց համար, ովքեր ալերգիայի կամ շատ այլ պատճառներով բնական հումքից գործված գուլպաներ չեն կարող գրել։ Hello, արտադրված է սիրով։ Այս 3 ապրանքանիշները ամբողջ Հայաստանով մեկ տարածում ունեն։ Կոնկրետ Արտսոքսի և Յունդմի մասով կարող եմ ասել, որ ցանկացած սուպերմարկետների ցանցում և հարակից խանութներում կարող են գտնել մեր ապրանքատեսակները, իսկ Hello-ի մասով կարող եմ ասել, որ բոլոր դեղատներում, շուտով նաև սուպերմարկետների ցանցում և հարակից խանութներում կլինեն։ Ամանորի նախաշեմին կազմակերպված այս ցուցահանդեսը նշանակալի իրադարձություն էր նրբագեղություն ու որակը գնահատողների համար, ովքեր լավագույն հնարավորությունն ստացան ձեռք բերելու նորավոճ և բարձրորակ արտադրանք անմիջապես առաջին ձեռքից։ Տեղական արտադրողներին և մատակարարներին էլ ընձեռեցին առողջության և գեղեցկության ոլորտում իրենց տեսականին և ծառայությունները ներկայացնելու, նոր ու շահավետ ծանոթություններ հաստատելու, հաճախորդների նախասիրությունները հասկանալու, ինչպես նաև նոր շուկաներ և գործընկերներ գտնելու հեռանկար։ Ցանկանում եմ շնորհավորել մեր հայրենակիցներին Գալիկ Ամանորը և Սուրբ Ծնունդը, խոստանալով, որ նոր տարում լինելու են նոր անակնկալներ հատուկ ձեզ համար։